Ոզարարատի անունը գրքին լայն շրջանակում շոշափվեց երբ հրաապարակվեցին մի քանի օր առաջ նրա հանդիպումները Նիցայում գտնվող վարչապետի կնոջ Ջաննա Հակոբյանի հետ։ Վերջին այնտեղ էր հայկական մշակութային կենտրոնի ղեկավարիթով հայաստանյան հանրության համար ոչ այնքան նշանակալի դիարդարծություն այնαιցով պատվելու համար։ Այդուհանդերձ այդ այծը հանելուկներ առաջացրեց հենց Սամսոն Օզարարատի հետ հանդիպան լուսանկարների արթի Օզարարատը 70 հեկտարեկան է, 42 տարի առաջ հաստատվել և մինչև հիմա բնակվում է Ֆրանսիայի Հարաֆային այդ քաղաքում, սակայն նրա կապերը ծննդավայր Թուրքիայի հետ աստամերիկյան, թուրքական, ադրբեջանական մամուլի երբեք չեն ընդwidehatվել։ Ընթակարակը պահպանվել եւ զարգացել են բոլոր կառավարությունների օրոք։ Ու զարարատը հիմնել է Սոս Արմենիա կազմագերպությունը, որը անցած դարի 90-ականներին համակարքում էր Հայաստանին հատկացված մարդասիրական օգնությունը։ Նա նույնիսկ միջնորդել է Հայաստանը շրջափակած Թուրքիայի տարածքով Հայաստան 40000 տոննայից ավելի հացահատիկը Հայաստան հասցնելու համար, նաև կապեր է հաստատել առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, համոզել նրան Փարիզում հանդիպել Գորժ Գայլերի առաջնորդ อัล-Փարսլան Թուրքեշի հետ։ Այսպես կոչված Մակոկային դիվանագիտությունից հետո Զարարատն այդ հանդիպումը կազմակերպում է Փարիզի հյուրանոցներից մեկում։ Այդ այցին նախագահին ուղեկցում էր եղբայրը, Թելման Տերպետրոսյանը, որը ցորсар էր հաստատել եւ զարգացրել թուրքական առեվտրային շրջանակների հետ։ Աստ ադրբեջանական եւ թուրքական աղբյուրների այդ հանդիպմանը թուրքեշը հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման եւ Թուրքիայով հայկական բերների տարածման դիմաց պայմաններ է դնում Ղարաբաղից ցետ քաշել հայկական զորքերը ճանաչել ադրբեջանի տարածքային ամբողջականությունը արցախի կարգավիճակի խնդիրը հետաձգել Եղել են նաև աçantial առաջարկներ Երկաթուղու եւ խողովակաշարի կառուցում։ Տերպետրոսյանը դե նսույն ախբյուրների նախնական համաձայնություն է տալիս դա դաթարեցնել գրակա, սակայն հավելում է, որ այն պետք է համաձայնեցնի նաև կառավարության ազգայնական թևը։ Երևանում արմատականները մերժում են թուրքեշի առաջարկները, շփապատներantz հայկական ուժերը գրավում են քարվաճառը, հารուցելով Տերպետրոսյանի դժգոհությունը, բայց թուրքեշի գախնի շփումները Հայաստանի ներկայացուցիչների հետ շարունակվում են մինչև նրա մահը 1997 թվականն, նույն տարում է մահանուն նաև Թելման Տերպետրոսյանը։ Հայ-թուրքական հարաբերությունների ինտերդրիալ կառավարման Ցյուրիխյան արձանագրությունների նախորեին Օզարարատը դարձյալ ակտիվանում է եւ վերսկսում իր միջնորդական ջանքերը։ Արձանագրությունները ստորագրեցին, բայց ինչպես հայտնի է, չվավերացվեցին։ 2012-ին Օզարարատն ու Ուղեկցումը Սեվծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության նիստին մասնակցելու համար Երևան ժամանող Թուրքիայի անժամանակվա վարչապետ Ահմեդ Դավութողլուին։ Ամերիկյան մամուլը շեշտում էր, որ ամեն անգամ Օզարարատը միջնորդի դեր է ստանձնում, եթե թուրքական կառավարությունը նախաձեռնում է գախնի դիվանագիտություն Հայաստանի հետ։ Անցած տարվա Փետրվարին Սփյուռքի գործերով հանձնակատար Զարեսինանյանն է աիցելում Նիցա եւ հանդիպում Մոզարարատի հետ մեկ ամիս անց Մարտին Օզարարատին տեսնում են Երևանում։ Անմիջապես հրաապարակումներ են հայտնվում որ Անկարան եւ Երևանը ուղիներ են քնտրում հարաբերությունների հաստատման համար, քանի որ գլխավոր խոչընդոտը Ղարաբաղյան խնդիրը իբրտելուծված է։ Մյուս կարևոր պայմանը մնում է հրաժարումը հայոց ցեղասպանության հartsի հետապնդումից եւ Փաշինյանը դրանել է, է համաձայնում։ Այս տարվա հունվարին կողմերը սկսում են պաշտոնական բանակցությունները, որոնք անցկացնում են հատուկ բանակցացները՝ Սերդար Խելճն ու Ռուբեն Ռուբինյանը։ Լուրջ առաջընթացի բացակայությունը պայմանավորված է Հայաստանի համար Ադրբեջանի տարածքային պանջներից եւ Արցախից միанկամից մեկ հարվածով հրաժարվելու եւ Զանգեզուրիան Միջանցքին համաձայնելու անկարողությամբ։ Մուրադ Փոփազյանի այցը նույնիսկ կարող էր աննկատ անցնել եւ Փաշինյանին բոլորովին պետք չէր նրա մոտ քնարկելելով քնտրին այդպիսի հնջեցություն տալը սակայն մի խումբ վելույտաբաններ ընդդում են որ դա էլ էր Անկարայի պահանջը Դրանով ուղերձեր հղվում Հայդատի մարտիկերին եւ ամբողջ Սպյուրքին որ հայոց պահանջատիրությանը շերժվում է Ժամանակունի հայ քաղաքական դաշտի այսօրվա արմատական թեվը իջ չերժելու այդ աճը շատ մեծ հարցական է